Արմինեն Պողոսյան, կարգին հաղորդման հայտնի դերասանուհին, մի պատմություն պատմեց այն մասին, որ ձեր քաղաքապետ ընտրվելու ընթացքում մի խնդրանքով է ձեզ դիմել, որին դուք մերժել եք։ Ինչ է իրականում տեղի ունեցել։ Իմիջիայլոց նախ Արմինեն շատ ջերմությամբ եմ վերաբերվում, շատ ուժեղ դերասանուհի է, շատ տաղանդավոր, շատ լավ մարդ է, հիանալի։ Գիտեք, միայն Արմինեն չի, շատ եւ շատ ընկերներ առ այսօր ինձ այս նեղացած են, որովհետեւ շատ շատերը չեն պատկերացնում ինչ է նշանակում այդ հանրային գործունեությունը եւ մասնավորապես իմ պարագայում ես երբ որ երդում եմ տալիս, երբ որ քաղաքապետ եմ դառնում, ես երդում եմ տալիս, որ ես ծառայել եմ 1 միլիոն մարդուն։ Եւ ինձ համար այստեղ ամենակարևորը 1 միլիոն մարդու շահն է եւ ինչ որ առավելություններ իմ ընկերներին, իմ հարազատներին բնականաբար չի լինելու։ Դա իմ պրինցիպն է։ Եթե ես պետք է իմ ընկերներին առավելություն տայի, իմ հարազատներին առավելություն տայի, էլ ինչ եմ ես եկել։ Հենա այդ նույն ձևով կար։ Եթե վաղը մյուս օր ես էլի պաշտոն ստանձնեմ, նույն ձև ա լինելու։